Երեխայի մկրտության առիթով կազմակերպված խնջույքը երկար ժամանակ կմնար հյուրերի հիշողություններում որպես դրականոր, եթե չլիներ խմիչքի չարաշահումը։ Խնջույքի ժամանակ 39-ամյա տղամարդը ալկոհոլի ազդեցության տակ վիճաբանել է ընկերոջ հետ, այնուհետև գնացել իր բնակության վայր և այնտեղից խնջույքի վայր բերել ապուրինի զենք։ Իսկ թե ինչ ավարտ է ունեցել տեղի ունեցած միջադեպը, դիտենք հաջորդ տեսանյութում։ 2024 թվականի մայիսի 21-ին ժամը 21:46-ին օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում ստացվեց։ Զանգահարած անհայտ քաղաքացին նշել էր, որ ալկոհոլի ազդեցության տակ մի տղամարդ ատրճանակով գրակոցներ է արձակում։ Քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում քննվող քրեական վարույթով իրականացված նախաքննությամբ պարզվել են 39-ամյա տղամարդու կողմից խնջույքի ժամանակ հրազենի գործադրման փուրիկանություն կատարելու դեպքի մի շարք հանգամանքներ։ 39-ամյա Մուրադյանը 2024 թվականի մայիսի 21-ից ժամը 15:00-ից սկսած մասնակցել է իր ընկերոջ որդու մկրտության արարողությանը, որը կայացվել է Կոտայքի մարզի Գյուղամանքի 10:22 հասցեում։ Խնջույքի ժամանակ Մուրադյանը օգտագործել է ոգելից խմիչք, որից հետո զայրանալով այն հանգամանքից, որ խնջույքին մասնակից հյուրերը չեն լսում իր ասած կենացը, անջատել է երաժշտության ձայնային համակարգը և շարունակելով իր պահվածքը, ցուցաբերելով խնջույքին մասնակից հյուրերի նկատմամբ բացահայտ արհամարական և անհարգալից վերաբերմունք, սկսել է անասի հայրենիքներին հնչեցնել ուղված խնջույքի մասնակից անձանց։ Ընկերոջ կողմից արված դիտողությունից և նրան հեռանալու պահանջ ներկայացնելուց վրդովված 39-ամյա տղամարդը բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարական վերաբերմունք ցուցաբերելով վիճաբանել է ընկերոջ հետ։ Կին հյուրերից մեկի հասցեին հնչեցրել անպարկեշտ արտահայտություններ, տալով նաև անհասցե սեռական բնույթի հայհոյանքներ և հեռացել, սակայն կարճ ժամանակ անց վերադարձել է արդեն ատրճանակով։ Իր ընկերոջ Արցախի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն տեղափոխված անձի դիտողությունների զայրացած հեռացել է և մոտ մեկ ժամ անց իր բնակության հասցեից վերցնելով ատրճանակը, հետ է վերադարձել խնջույքի վայր և մեկ անգամ կրակելով օդ կոպիտ կերպով խախտել հասարակության անդորը։ Վերջինիս բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է նույն տեսակի հրազեն։ 39-ամյա Մուրադյանի բնակության հասցեում կատարվել է խուզարկություն, որի ժամանակ հայտնաբերվել է մակարով տեսակի ատրճանակ։ Քրեական վարորդի նախաքննության ընթացքում որոշումներ են կայացվել մի շարք փորձակնություններ նշանակելու մասին։ Մուրադյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 257-րդ հոդվածի 3-րդ մասով և 335-րդ հոդվածի 1-ի մասով նախատեսված հանցանքներ կատարելու համար։ Միջնորդություն է ներկայացվել Հայաստանի Հանրապետության առաջին Ասիայի Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարան Մուրադյանի նկատմամբ որպես խափանման միջոց կալանքի 2-ամյա ժամկետով կիրառելու մասին, որը դատարանի կողմից կայացված որոշմամբ բավարարվել է, և Մուրադյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել 2-ամիս ժամկետով կալանավորում։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ հրազենի ձեռք բերման աղբյուրը պարզելու ուղղությամբ։